Նկատել եք, որ 3 ամբողջ օրը ընդդիմադիր չակերտավոր հայրենասերները մատները խաչարած սպասում էին գոնե մեկ պրոբլեմի։ Գոնե չժպտավենսը, գոնե դրոշը դրված չլինի, կամ դրված լինելուց գոնե թարս դրված լինի, կամ գոնե այլ մոլորակայիններ իջնեն, են էլ այդպես էլ չգտան, որ շահարկեն։ Բայց մինչև այլ մոլորակայինների գալուստը իրենց մանր-մուներ արբանյակներին արդեն քսի հրահանգ էին տվել։ ԱՄՆ-ն Ադրբեջանին զենք է տալիս, իսկ մեզ ընդհանրապես խոստում ասողներ։ Անգամ Ծիծեռնակաբերդից Միացյալ Նահանգների փոխնախագահի լուսանկարը Photoshop համարողներ գտնվեցին։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ սրանք ամիսներ շարունակ քիչ է մնում խմբեր ձևավորեին ու գնային Թեհրան համոզելու, որ Հայաստան Միացյալ Նահանգներ համագործակցությունը Իրանի դեմ է։ Մի խոսքով ողջ գիշեր ձվի մեջ մազ մանեկողները գտան թարգմանչական մի վրիպակ։ Արագ-արագ հանեցին սմարթֆոնները ու հիշեցին, որ իրանք էքստրասենսներ են։ Ու կոնսպիրոլոգիաները սկսվեց։ Թե բա իշխանությունն է հատուկ սխալ թարգմանել տվել Վենսի խոսքը։ Էն էլ պարզվեց շուտ էին ուրախացել։ Թարգմանիչը հաշվի չէին արել, որ ամերիկյան կողմից էր բերված։ Էլ չեմ խոսում այն մասին, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը դժվար իր ելույթն ուղարկել աշխատակազմին, որ մենք էլ իմանայինք ինչ է խոսելու եւ դրա հիման վրա սխալ թարգմանություն կազմակերպեինք։ Իսկ ասեք ինչից են սենց խրտնած ընդդիմադիրները։ Միգուցե Ջեյդի Վենսի հետևյալ նախադասությունից, որ Միացյալ Նահանգները ոչ միայն խաղաղություն է Հայաստանի համար կերտում, այլև բարգավաճում Միացյալ Նահանգների հետ միասին։ Թե այն նախադասությունից, որ Հայաստանը այն քիչ երկրներից է, որտեղ Միացյալ Նահանգները բավականաչափ վստահություն ունի ներդրումներ կատարելու համար։ Թե բարձր տեխնոլոգիական ոլորտում, խաղաղ ատոմային էներգիայի ոլորտում համագործակցությունն է խրտնացրել նրանց, որոնք տասնյակ միլիարդավոր դոլարների ներդրումներ են նաև նշանակում։ Միայն գիտեք, որ արհեստական բանականության տվյալների բազայի ծրագրով ամերիկյան ներդրումները կարող է հասնել 4 միլիարդ դոլարի։ Սա րոպեներ առաջ Վենսի տված ասուլիսից հատված եմ մեջ բերում։ Իսկ միգուցե այն հայտարարությունն է խրտնացրել, որ Միացյալ Նահանգները 11 միլիոն դոլար արժողությամբ հետախուզական եւ անօդաչու թռչող սարքերի տեխնոլոգիաներ են վաճառելու Հայաստանին։ Բայց ասածս ինձ լսող ընդդիմադիրների համար չէ։ Նրանց էշը կապրոնից է։ Ինչպես նախորդող 4 տարիներին, այնպես էլ այսօր ու վաղը շարունակելու են խաբել ու մանիպուլացնել հասարակությանը եւ ոչ մի անգամ դրա համար ներողություն չխնդրել։ Ասածս արդեն դրա դեմ իմունիտետ ձեռք բերած մեր քաղաքացիներին է ուղված։ Եվս մի 4 ամիս դիմանալ է պետք սիրելի հայրենակիցներ։ Եվ ուզում եմ վստահորեն ասեմ, որ ամեն ինչ ոչ միայն լավ է լինելու, այլև լավ է, եւ խաղաղությունն այլ ընտրանք չունի։ Շնորհակալություն։